արձանքները ծալել փորձեց Լավրովը, որ իրենից հատրահասակ Ռուսաստանի պաշտպանության նախարար Շոյգուն հետևի շարքից երևակադրում։ Պարոն Պապիկյանն աչ գնաց։ Լավրովը, որ հասկացել էր հայ լուսանկարչի ասածը, անմիջապես նետեց. «Էլ ինչ կուզեք»։ «Ձեր գործը լուսանկարելն է, ոչ թե հրամայելը»։ Դիտողություն անելուց հետո Լավրովը շրջվեց Միրզոյանի կողմն ու հարցրեց. «Ինչ էր ասում լուսանկարիչը»։ Երևի ուզում էր պարզել, ճիշտ է հասկացել հայերեն խոսքը։ Միրզոյանը բացատրեց, բայց դրանից հետո էլ ռուսաստանցի արտգործնախարարը շարունակեց հայ գործընկերոջը իր դժգոհությունը հայտնել։ Միրզոյանի պատասխանը. Այսպես մեկնարկեց ՀԱՊ կանդամ երկրների արտաքին գործերի, պաշտպանության նախարարների և անվտանգության խորհուրդների քարտուղարների համատեղ նիստը։ Հագեցած օրակարգով նիստի բացմանը Հայաստանի արտգործնախարարը հայտարարեց, որ քննարկելու են քաղաքական, պաշտպանական բնույթի, անվտանգությանը վերաբերող հարցեր։ «Ակնկալում ենք, որ մեզ կհաջողվի կառուցողական և բաց մտքերի փոխանակությամբ վերլուծել և գնահատական տալ միջազգային և տարածաշրջանային անվտանգության ոլորտում իրավիճակին, կշռադատել ՀԱՊ կանդամ պետությունների համար հնարավոր ռիսկերը»։ Ռիսկեր, սպառնալիքներ, որքան ասել ունեն ՀԱՊ երկրները։ Հարավային Կովկասում կազմակերպության անդամ Հայաստանի սահմաններին անընդհատ փոխհրաձգություն է։ Պահպանվում է լարվածությունը հայ-ադրբեջանական սահմանին, նկատեց ՀԱՊ գլխավոր քարտուղարը։ ՀԱՊ ճգնաժամային արձագանքման կենտրոնից ստացվող տեղեկությունը հաստատում է, որ գրեթե ամեն օր փոխհրաձգություններ են հայ-ադրբեջանական սահմանին։ Հայաստանի համար առաջացող սպառնալիքներին էին նվիրված այս տարվա ընթացքում հավաքական անվտանգության խորհրդի 3 արտահերթ նիստերը՝ մայիսին, սեպտեմբերին, հոկտեմբերին։ Ընդհանուր առմամբ համաձայնեցվել է հավաքական անվտանգության խորհրդի որոշման նախագիծը Հայաստանին օգնություն ցուցաբերելու համատեղ միջոցառումների մասին։ Փաստաթուղթը կազմվել է ՀԱՊԿ մոնիթորինգային առաքելության եզրակացությունների և առաջարկությունների հիման վրա։ Զասի ելույթից հետո նիստի ուղիղ հեռարձակումն անջատվեց ու միացավ այն պահին, երբ ՀԱՊ կարտակին գործերի պաշտպանության նախարարները, անվտանգության խորհուրդների քարտուղարները փաստաթղթեր էին ստորագրում և հանկարծ լսվեց Սերգեյ Լավրովի ձայնը. Ես ներողություն եմ խնդրում, Վլադիմիր Վլադիմիրովիչն անդրադարձել է օդում կախված հարցին։ Եթե մենք ասեցնում ենք Հայաստանին օգնելու որոշումը, ապա ինչ է կատարվում հրճակագրի և հայտարարության հետ։ Ինձ թվում է, փաթեթային պայմանավորվածություն է եղել։ Մենք հետո աշխատանքային կարգով կստորագրենք։ Լավրովի խոսքից շատ բան չհասկացվեց, նրան արձագանքեց ՀԱՊ գլխավոր քարտուղար Զասը առանց բարձրախոսը միացնելու, ենթադրում ենք, որ խոսքը Հայաստանին օգնություն տրամադրելու համատեղ միջոցառումների նախագծի մասին է, որի վերաբերյալ ռուսական կողմը պատասխան չստացած հարցեր ունի։ Ստանիսլավ Զասը, որի համար Երևանյան այս հավաքը վերջինն է ՀԱՊ գլխավոր քարտուղարի պաշտոնում, նիստի բացահատվածում հայտարարեց, որ շտապ անհրաժեշտ է ուժեղացնել ՀԱՊԿ-ի ռազմական բաղադրիչը։ Առաջիկայում լայնամասշտաբ զորավարժությունների է նախապատրաստվում ՀԱՊԿ-ը։ Նրան կարևորում են ըստ Զասի, որ ՀԱՊԿ-ին դեռ չանդամակցած ԱՊՀ պետությունները դիտորդի կարգավիճակ ձեռք բերեն, այդ թվում Ադրբեջանը։ Գանա Մովսեսյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։